Բացահայտվել է 44-օրյա պատերազմի մասնակիցների անվան տակ հափշտակություններ կատարած հանցավոր խումբ։ Խմբի անդամները ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Գևորգյանի ղեկավարած Երթվյալ ազատամարտիկներ հասարակական կազմակերպության անդամներն են։ Իրական գործի նախաքննության ընթացքում ձերբակալվել է 3 անձ, որոնցից մեկը հանդիսանում է Երթվյալ ազատամարտիկների միություն հասարակական կազմակերպության անդամ, նրա նկատմամբ որպես խափանամիջոց են տրվել կալանավորումը։ Ձերբակալվածներից մեկը հանդիսանում է իմ կողմից նշված հասարակական կազմակերպության անդամ, ով ևս կալանավորվել է դատարանի որոշմամբ։ Քնիչի խոսքով մեղադրանք է առաջադրվել նաև խմբի մյուս 3 անդամներին, որոնց նկատմամբ ազատությունից զրկելու հետ չկապված խափանման միջոցներ են ընտրվել։ Գործի նյութերի համաձայն 44-օրյա պատերազմի ավարտից հետո հանցավոր խումբը թիրախավորել է հակառակորդի վերահսկողության տակ անցած 3 զորամասեր։ Ներկայացել են որպես ռազմական վերահսկողության ծառայության աշխատակիցներ, ներկայացրել են կեղծ տեղեկություններ Երթվյալ ազատամարտիկների միություն հասարակական կազմակերպության, ինչպես նաև նվիրյալ մահապարտներ հասարակական կազմակերպության անդամների վերաբերյալ իբրև մասնակցության մասին 44-օրյա պատերազմի, պահանջելով նրանց տրամադրել համապատասխան կարգավիճակը հաստատող տեղեկանքներ։ Արդյունքում տվյալ անձանց պետության կողմից փոխանցվել է առանձնապես խոշոր չափի գումար, որը կանխիկացնելուց հետո հափշտակվել է։ Արտակ Խաչատրյանը հավելում է, կատարված մեծածավալ քնչական գործողությունների, այդ թվում խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել են նշված անձանց մեղքը հիմնավորող բազմաթիվ փաստաթղթեր։ Բալույթ իրականացնող Մալմինը պարզել է 3 տասնյակից ավելի անձանց տվյալներ, ովքեր առհասարակ չգտնվելով Արցախի հանրապետության տարածքում 44-օրյա պատերազմի ընթացքում ստացել են մարտական գործողությունների մասնակցի կարգավիճակ և դրանից բխող նաև ֆինանսական վարձատրություն, ինչպես նաև 10-ից ավելի անձանց տվյալներ, ովքեր թեև գտնվել են Արցախի հանրապետության տարածքում 44-օրյա պատերազմի ընթացքում և ունեցել են որոշակի մասնակցություն, սակայն նրանց վերաբերյալ մասնակցության տվյալները ուղղացված են ներկայացվել։ Ըստ քննիչի, խոսքը այս պայդրությամբ թե վերաբերում է շուրջ 4 տասնյակ անձանց կողմից խարդախություն կատարելու հանցագործությանը, սակայն վարույթն իրականացնող Մարմնի ձեռքի տակ առկա փաստաթղթերից հանգել են հետևության, որ իրականում շատ ավելի մեծ խումբ է գործել և պետությանը պատճառված վնասը կարող է շատ ավելի մեծ ծավալների հասնել։ Երթվյալ մահապարտներ հասարակական կազմակերպության փոխնախագահ Արցախյան 2 պատերազմների մասնակից Վահե Սարգսյանը, որը մեղադրվում է խմբի կազմում խարդախությամբ առանձնապես խոշոր չափի գումար հափշտակելու համար, չի ընդունում մեղքը։ Իմ պաշտպանը իհարկե մեղադրանքը չի ընդունել, փոքրիկ ցուցմունք հետևել են մասին, որ զբաղվում է հասարակական գործունեությամբ, ռազմահարինասիրական ուղղվածության հասարակական կազմակերպության փոխնախագահ է, իր բնականից խուզարկությամբ հայտնաբերված, ընդ որում ոչ թե հայտնաբերված, այլ իր կողմից ներկայացված փաստաթղթերը վկայում են ոչ թե իր կողմից ինչ-որ հանցավոր գործունեության, այլ իր հասարակական գործունեության մասին։ Ըստ պաշտպանի, Սարգսյանն օգնում է տվյալ անձանց պետության կողմից իրենց հասանելիք սոցիալական երաշխիքներից օգտվելու կամ մարտական ծառայությունների համար համապատասխան պարգևատրումների ներկայանալու։ Ռազմական վերահսկողության ծառայության աշխատակիցը ունի արդյոք այդպիսի ֆունկցիոնալ պարտականություն կամ ունի արդյոք այդպիսի լիազորություն, որ մտնի պատահական զորամաս, ասի բարև ձեզ, ես ծառայության աշխատակից ես, ինչն եմ, ես ձեզ խնդրում եմ կամ կարգադրում եմ Պողոս Պողոսյանին, Պետրոս Պետրոսյանին մասնակցության տեղեկանք տրամադրեք։ Ես կարծում եմ չունի։ Սահակյանի խոսքով հասարակական կազմակերպության ղեկավարներից մեկը գրությամբ դիմել է Արցախի ազգային ժողովի նախագահին 100-ից ավելի մարտիկների անվանացանքով և խնդրել է վերականգնել այդ մարդկանց իրավունքները որպես պատերազմի մասնակից, քանի որ փաստաթղթերը կորսվել են։ Արցախի ազգային ժողովի նախագահ համապատասխան ուրեմն տեղեկանքով այդ ցուցակը տրամադրել է զինկոմիսարիատին, զինկոմիսարիատը համապատասխան զորամասերին, զորամասերում ուտքագրվել են այդ անձանց անունները որպես մարտական գործողությունների մասնակից, և Վահե Սարգսյանը ընդամենը այցելելով այդ զորամասերը, տվյալ անձանցից մի քանիսի խնդրանքով իր փաստաթղթերին զուգահեռ բերել է նաև դրանց փաստաթղթերը։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է, քննություն է տարվում նաև պետությանը պատճառված վնասը փոխհատուցելու ուղղությամբ։ Տաթև Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Արման Թովմասյան, Լուրեր։